Aber, եմ ես չեֆի տասակ աստե։ Լավ։ Ափսոսա։ Ինչ է։ Դե, այդքան ջանք եք թափել, սպանությունը սարքել եք ինքնասպանություն, ու հիմա պատկերացնում եք, եթե այդ մասին ոստիկանությունը իմանա, ինչ աղմուկ կբարձրանա։ Շեֆ ջան, սիրտս վկայումա լավ նորություն ունես։ Շաբո։ Լավ նորությունը քո համար ո՞րն է։ Այո, օրինակ, որ գրպանիցը հանես շենքի բանալի, դարակիցն էլ հանես սեփականության վկայականը։ Պապան էր զանգել։ Ստեղ է։ Չէ, զանգել էր տեսնել ո՞նց են։ Տեսա։ Ո՞րն է ավելի ցավոտ։ Էն որ գիտակցում ես, որ աղջիկդ քեզ խաբում է, թե որ տանակով մեջքիցդ խփում է։ Ինչ ասենք, այս թե հինար եք։ Չգիտեմ, ասեք, որ հարմար չի։ Բայց հարմար չի։ Նենց արա, որ այդ սոսը աղջիկս էլ չշփվի։ Բայց ո՞նց։ Մի բան մտածի։ Իլանյա սոսը դու ես։